մենք պետք է լավագույն երթուղին գտնենք, որովհետև եթե մենք այդ ճանապարհ, ի վերջո այդ ճանապարհները Հայաստանի հաշվին են կառուցվելու, եւ եթե մի ճանապարհ կառուցենք, միլիոնավոր դոլարներ ներդնենք եւ այդ ճանապարհը պարզվի մարդկանց հետաքրքիր չի, անցուդարձ չկա այդ ճանապարհով, այսինքն եկամուտ չի բերում Հայաստանն այդ ճանապարհը, կստացվի, որ մսխեցինք այդ գումարը, Հայաստանի պետական բյուջեի գումարը մսխեցինք եւ այդ ճանապարհից չեն օգտվում մարդիկ. Խոսքը վերաբերվում է միջազգային բեռնափոխադրումներին, Հայաստանի քաղաքացիներին, Ադրբեջանի քաղաքացիներին այդ թվում. Հիմա այդ ճանապարհը արևմտյան Ադրբեջանի արևմտյան հատվածները միացնելու է, ենթադրենք Նախճևանի, բայց մենք հասկանում ենք, չէ, որ նաև Կասպի ծովի բեռնափոխադրումները, միջերկրական ծովի բեռնափոխադրումների մի որոշակի հատված ասնելու է այդտեղով, եւ մեր բնականաբար մենք պիտի Հայաստանի Հանրապետությունը, ցանկացած իշխանություն պիտի շահագրգռված լինի, որ բեռնափոխադրումները եւ երկաթուղով եւ ավտոճանապարհներով լինեն հնարավորինս շատ, որպեսզի հնարավորինս մեծ եկամուտներ բերեն Հայաստանի Հանրապետությանը, եւ այս առումով խնդրեմն այն է, որ գուցե Ադրբեջանը չի ուզում, որ Հայաստանի Հանրապետությունը եկամուտներ ստանա, դա ուրիշ հարց է, թող այդպես էլ ասեն, գուցե Ադրբեջանը մտածում է, որ պետք է այնպես լուծել այս հարցը, որ Հայաստանը շարունակի շրջափակման մեջ մնալ, այստեղ է խնդրեմը, բայց էլի եկեք վարկածների չգնանք, վերադառնանք 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության Եռակողմ 9-րդ կետին, որը տարածաշրջանի տնտեսական եւ տրանսպորտային կապերի ապաշրջափակման մասին է, մնացած ամբողջը տեղավորվում է այս կոնտեքստում, եւ մենք պատրաստ ենք գնալ լուծումների, էլի եմ ասում, ամփոփելով, կրկնելով պիտի ամփոփեն, բայց կարեւոր է, եթե Ադրբեջանի համար սա իսկապես կոմունիկացիաների հարց է եւ ոչ թե էսկալացիայի պատրվակ մտածածին գտնելու թեմա, այդ հարցը գործնականում լուծված է։